İlk et metağı bor bacarın mı? Ulanın Pakistan zira menajerleri tervatı bazı Sarkisyan'ı yapayneri. Adam yev Armen, hinnakanum Armen Sarkisyan'ı. İlk net mehri antaketo ankam şat martik çekiden bor ulanın mehri antaketo Kacarani hankakarı, hankakarı arras müşakçı ve bağırsın ve mekenaları, yer mekenaları tanımayın İran. Arras müşakçı. Aslında dekkar, hankar çek metağları, yekkar borsra, yekkar ulanı fahim, yekkar met okut kaydı kanal. Yete karvanayın müşakçı. İran kankamatatvaz, nekati unem hışakçanları. Kankamatatvaz, Ben gortaranları paketleyin, Hayastani gortaranları paketleyin. Որպեսի չկարողանան գործարանների ինքնարժեքը ընկնել եւ ուրանք իրանք կոպեկներով բաուչերներով պետականացնել։ Այսինքն դստաղ մեծ դավաճանություն է գնում։ Ոչ միայն Անդրանիկ Քոչարյանի մոտակայքով, այլ այլև Վազգեն Սարգսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, Վանո Սիրադեմյանի այդ ամբողջ բենախավի բանով։ Եվ ուրեմն միջին իրանք միջին հրշեին միջին միջին խավը նորից բավարարված է, որովհետև ամեն մեկին տալիս են պետական օբյեկտներ սեփականացնելու կոպեկներով, հա, մեկը կինո Երևաններ սեփականացնում կամ ես ինքը մեկը խանութներ սեփականացնում, ասես ատեիստների ամենից սեփականացնել, ասիկա սեփականացնել, որ նա վիրատություն եղա իրանք միջին հրշեի միջին ողմակի Ու միջև հիմա կա, չէ՞, թե ՀՇ-ն ամենայն դեպս մարտիկ։ Մարտիկ կան, ՀՇ-ն անունը փոխեց, դարավ կոնգրես։ Նա չի բա։ Այո, ազգային։ Որտեղա ոչ մնաց նույնը, եւ իրանք նույն հանրապետականների այնտեղ արմետաբաց կան, որտեղ քուսակցունից քուսակցություն են ասում։ Ես ասում եմ, թե հարցը ՀՇ-ն չի, որտեղ այդտեղ կա մի Eşelon koçma kanalı barikam planı. Aslında kavga ki daşma kleni, kavga yusuf barga baş kleni, kavga yusuf herşa kan kleni kam hanra peta kan, bayti yam şakka patın barikam akın kanamya kan kapo. Orinat mabeli tagayi ina, yete çeskan lady hakopi akçikna, en mabeli kavore bazgenna, naziki ախպերը եսիմ ու վասիկը ստարավ իրա Սարուկյանի քաբորը Սեյրան Սարոյաննա ստեսպես իրաց բոլորը բարեկամներով Սոխմախի մհենա, Սայա, Նայա իրաց բոլորը արդեն գրավել են իրաց ամբողջ երկիրը պետի չես էլ կարա ազատվես կամ պիտի սաղին վերացնես, սաղին բր։ Ազատվելու ձև կա, որովհետև եվրոպական երկրներում կամ շատ զարգացած երկրներում խնամի բարեկամ ծանոթը չի անցնում, հաստատորդը պիտի եթե մրցի, օրենքի առաջ բոլորն են հավատար, որ Փաշինյանը կողոցած վաճառում երկրում, որ անկամ իմ բարեկամը, որ հաստատորդություն գործի, կետա կլսի, հենց իրա կնքահայր Լևոնը սոտանին ստացնի, բանոն քանի մարդու գլուխ կերած չհաշված պետությունը տալանեց, այսօրվա օրով հենց ցանկանում են բանոին հետ բերեն։ Ճիշտ ասած, այդ հանդագործների մեջից մենա բանոն էր եւ ավելի անմեղը, հասկանում ես, որտեղ այնտեղ կա վախից բախավ երևի։ Հա, դեռ չեն ուզենա որ բանոնուն բերի, որտեղ բանոն շատ բան է գիտի բոլորի մասին։ Բայց սա հա ինքը Ով գիտի։ Ասում եմ ընդհանրիա, որտեղ ԱԿԳԲ-ի բոլոր արխիվները ժամանակին բան արել, ոչինչ ացել, ասիկան շատ հանցանքներ կա Լևոնի վրով, Վազգենի վրով, ժամանակին Վանո Սիրադեղյանը ասել է, եթե ես խոսամ, Վանո Սիրադեղյանին, եթե չեմ սխալում, ինչու Վազգենի բարեկամները կամ ծանոթները փախստրեցին, որ ինքը հեռանա երկրի, ինքը ասել էր, եթե ես ես ասել եմ մեջտերի հրեշտակը ես եմ, եթե ես խոսամ, հա, Վազգենին ինձանից հրեշ ասա, եթե ես խոսամ, Վազգենից մենակ կամ սյաժը կմնա։ Էդի բանոյի խոսքն է։
Եվ ուրեմն հարցը նրանումն է, որ ապրիլյան պատերազմի հանցանքները ուսումնասիրելու համար պիտի դառնանք 92 թվական Շահումյանի հանցանքները ուսումնասիրենք։ Ես միշտ ասել եմ, քանի դեռ մենք չենք կարա պետություն կամ երկիր կառուցենք, քանի դեռ այդ ամեն ինչը մնացել է առանց պարզեցնելու։ Եթե ջուրը պարզ չի կամ շենքի հիմքը ամուր չի, դու չես կարող նորից հարկեր բարձրացնել կամ կառուցել, վերակառուցել։ Միևնույն է, դրատակը ավազ է, կեղտ ու կեղտիկ։ Պիտի կարողանաս այնքան փորես, մինչև գտնես մաքուր և ամուր հիմք։ Հիմա կան մարդիկ, որ իմ հասակակիցներ և որոնք տեսել են այդ ամեն ինչը, որոնք ներկա են եղել, կան, թող իրանց հարցնեն, ինչի՞ չէ։ Շատերը լռում են, որովհետև վախենում են, ասում են, մի 10 տարի կյանքա մնացել, էդ էլ ապրեմ, մեռնեմ, գնամ։ Լավ, բայց քեզանից հետո ուզում ես քո զավակները տենց հանցանքների մեջ ապրեն, տենց հանցագործների մեջ ապրեն։ Որովհետև էդ հիմա մենք ասում ենք, ապրիլյան պատերազմի ժամանակ զինվորները զինամթերք չեն ունեցել։ Ապրիլյան պատերազմի ժամանակ գեներալները բիլիարդ են խաղացել։ Ապրիլյան պատերազմի ժամանակ սպանները իրանց տեղում չեն եղել։ Ապրիլյան պատերազմի ժամանակ տանկերի մեջ բարելիք չի եղել։ Վերադառնանք Արցախյան պատերազմ։ Արցախյան պատերազմում ազատամարտիկը հագուստ չի ունեցել, մեկ։ Հագուստը վերվել է ճակատ, ռազմաճակատ, բայց ովքեր են օգտագործել, մանվելի, գեղեցիկ ու սիրելի Նազիկը, Նազիկի քմահաճիկով, ես հիմա օրինակ կբերեմ։ 93 թվականի, 93 թվականի դեկտեմբերին, դեկտեմբերի 25-ին, եկեցին 25-ին գնացել եմ Ղարաբաղ։ Եկել եմ օգոստոսի 26-ին, եթե չեմ սխալվում։ Այսինքն 9-ից ավելի ամիսն է։ Ամբողջ գարնանային այդ ձմեռային շրջանը, որ անցանք, հետո արդեն գալիս է ամառ, որ պիտի զինվորը, ասիկա կամավոր ազատամարտիկը կարողանա հանդերձանք ունենալ, գոնե տրուստիկ մայկա։ Պատկերացրեք ամբողջ գումարտակը այդ ձմեռային, ոնց որ ասած, ռուսական բանակի կարծոնաներով են ու ձմեռային սպիտակեղենով։ Քանի անգամ ես գնացի Նազիկին, խնդրեցի Նազիկ, այս տղաները հագուստ չունեն, կոշիկ չունեն, էջ չունեն, այն չունեն, բայց էջ միածինցիները թուրքական սվիտերներով, հունական սապոգներով, դուպլոնկեքով, ամեն ինչով ապահոված, լավ ուտում են, լավ խմում են, լավ հանդերձանքով, հլը իրանց հետ չէ, էդի քիչ է, իրանց ընկերուհիներին են բերում ընդեղ, որպես բանը հանգստավայր, էդի թիկունքում նկատում են։ Ազատամարտիկը կոշիկ չունի, հագուստ չունի, ուտելիք չունի։ Ես 9 ամիս չեմ իմացել պեսոկը ինչ բան է։ Քաղցր բան չեք իմացել։ Չայ է, հասարակ միած թե է ինչ է, խերջ մարդիկ, որ մենակ ծխախոտ է եղել, ասինքն ծխողներին, ով չեն ծխում, բախտերը բերել է։ Հացից չեն ծխողել, բայց ընդհանրապես միսը բերում էին նեխատ միսը, հա, բրինձը բերում էին որտած բրինձը։ Ասիկան նեն չէ, որ պաշտպանության նախարարությունը ապահովում էր ամեն ինչով, կարող է ապահովում էր, բայց թիկունքում լափում էին, շատ դեպքերում դեղորայքը, ես գիտեմ, որ դեղորայքը գալիս է ռազմաճակա հոսպիտալի համար, դրանք բարձում էին մեքենան, նորից հետեր գնում էի շնյատի։ Ոստը սենց հարցերում գիտես խնդիրն ինչ է, Վարդան, տես, ամեն մարդ պատմա իր փորձը, ես էլ օրինակ մարդիկ գիտեմ, որ ասում են վաբշե տես չի, էլ է շատ լավ այլ է, ամեն ինչը լավ այղը, եվ են վաղ, եվ ապրիլին, հիմա տես, ընդեկա ասենք 100 հատ պոստ, կամ 20 հատ, կամ 80 կապ չունի, ինչ-որ մի քանակ վատ այղել, ինչ-որ մի քանակ լավ այղել, հիմա նայած մարդը որ դիցայք են, ոնց որ բանի ժամանակ, չէ, որ ժամանակ, ապրելուց, որ չէ, ասում ոնց կարա լավ լինի, հիմա իր ամեն լավ է եղել։ Ճիշտ է, շատ դեպքերում ես համաձայն եմ, ես ինքս եղել եմ հատուկ գնդի, և 90
90 թվականից մինչև 92 թիվը եղել եմ հատուկ գնդի։ Իսկ 92-ից մինչև 94 թիվը եղել եմ տանկային ուրեմն 5-րդ կամավորական բրիգադի եւ ուրեմն մինչև հասել եմ տանկային գումարտակի հրամանատարի տեղական։ Սկսել եմ հետախույզից հատուկ գնդի եւ ուրեմն հասել եմ տանկային գումարտակի հրամանատարի տեղական։ Հարցստեն ինչ է, երկու զորամասեր էին։ Ինչի հատուկ գնդում այդպիսի բաներ չկար, ինչ որ մամբելի մոտ, հա, մամբելի բրիգադում։ Հարցնաճի, ես բրիգադում ես եղել եմ 93 թվականից, այն ժամանակ բրիգադի հրամանատար եղել է Մարդանյան Ռեմիկը, գնդապետ։ Մարդանյան Ռեմիկի ժամանակ ամեն ինչ բարեհաջող էր եւ ուրեմն ապահովված էին ուրեմն բոլոր ծառայությունները։ Եվ իրանք կատարում էին իրանք պարտականությունները եւ իրանք ծառայությունն էին տալու։ Մամբելու գալուց հետո դարձավ բարդակ։ Եվ ուրեմն տեսեցին, խոշտանգեցին, սպանեցին, բռնեցին, ես ինչ ասեմ, հրամանատարի շատ բան ակարծա։ Հրամանատարը, անփույթ հրամանատարը, որը իրան թույլ է տալի բլյախ խաղալ եւ ուշադիր չի։ Գիտեք, հրամանատարը պիտի ուշադիր լինի անկախ նրանից զինվորներ են, թե կամավորներ։ Պիտի պատասխանատվություն կրի այդ ամեն դիրքի, ամեն կտոր հողի եւ զինվորի համար, ընտանիքի համար պիտի պատասխանատվություն կրի։ Ես տեսել եմ տարբեր հրամանատարներ, հասկանում եք, Գարեգին Նժդեհի հրամանատար եմ, եղել եմ Գարեգին Նժդեհի ջոկատից, Բարսեղ Հարամանյան, որ ուշադիր ամպերատար, ամեն ինչը փորձում էր օգնել, հա, եւ կամավորներին եւ զինվորներին։ Եվ տեսել եմ Մանվել, որը իր համար միևնույնն է, իր շունը կարող է տուշոնկա ուտի, լավ ապրի, բայց այդ զինվորի վրա չկատուն է։ Սկսեց կտրորե դիակների վրա կետար զինվորների, ասում եմ, իրան նույն իր բանդա, այսինքն հանցագործների բանդան եղել է ռազմաճակատում։ Անեն չի որ եղել, ժամանակին տղաներից մեկը կատակ էր անում, ասում է, չգիտեմ, մենք թուրքի դեմ տանկով բաց լուկով ենք գնում, որ հետ ենք գալի Մանվելի մոտ, փակ լուկով ենք գալի։ Դες հասարակ մի հատ օրինակ է, որ մեր հրամանատարի շատ բան է կապված, նույնը ռազմաճակատում ապրիլյան պատերազմի ժամանակ, որտեղ հրամանատարը պատասխանատվություն է կրել զինվորի համար, դիրքի համար, մարտական հենակետի համար, զինվորը պատրաստ է կյանքը կտա իր հրամանատարի համար, եթե տեսքի հրամանատարը բարեխիղճ հրամանատար է, հրամանատարներ կան, որ զինվորից փող են վերցնում, ուրեմն արտակուրտ ուղարկելու համար, այդ հրամանատարից արդեն ի՞նչ կարելի է ստացել։ Իհարկե ոչ մի բան, այդ հրամանատարը ի վիճակի չի զինվորի համար պատասխանատվություն կրի։ Հիմա որ ամբողջ հայկական բանակում, որ ասում են, ոչ մի սպաներից հիմնական մեծ մասը ոչ մի պատասխանատվություն չի կրում, եթե դու տեսել ես, որ այդ զինվորը ինքնասպան է եղել կամ իրան սպանել են, ուրեմն բարի եղի ասա ով է սպանել, հասկանու՞մ ես, շատերը վախում են ապրում սպանները, որ տենում են իրանց վերադասը կեղծիքա, սրիկայա, հանցագործածը, դե ինչի ինձանից դուրս գա, ինչի ես դուրս գամ ծախող, այս նույն գողական օրենքները մտելա բանակ, ասիքը դա ծախը չի, եթե տենում ես ինքը հանցագործություն անում, այդ նավթը, տանկերի մեջի նավթը տանում է, ծախում է, ուտեղը ջուրա լցում, ու դու դա գիտես, լռում ես, այդ մեղտակից ես դառնում, ու հիմնականում հայկական բանակի սպաները մեկ-մեկ մի քանի տարի առաջ ես հայկական բանակի մասին շատ գրեցի եւ այդ քարկոտեցին այդ ասած քրան դեմքին տղաներից մեկը ժամանակին ես որ իմ մարտական ընկերներից մեկը սպա էր աշխատում ասեցի բայց ինչի՞ դեր ցեղավ ասեց Վարդան եւ որ ուրեմն ռազմական ուսումնարանը սկսեց կադրեր պատրաստել բանակի համար ասիկան սկսեցին սպաներ գալ հայկական բանակ, այդտեղից սկսեց բարդակը հայկական բանակ։ Որտեղ ժամանակին 94 թվականին պատերազմից հետո ես ուզում էի մտնել ռազմական ուսումնարան, որպես տանկային ուրեմն որպես ինստրուկտոր, հա, դիգան ռոտատոր հայերեն։ Հետո փոշմանեցի եւ ուրեմն գնացի ներքին զորքեր։ Հարցն դեղ էր, այդ ժամանակ Գևոր ուսումնարանը ստեղծվեց, հենց այդ ժամանակ արդեն 3000 դոլար էին ուզում ունկում բերու համար։ Նորից էլ է խնամի բարեկամ ստանում։
Այսինքն այդ զինվորը, որ կուրսանտը, որը գալիս է ուսումնարան, պետք է 3000 դոլար տա, այսինքն ժամանակին 3000 դոլարը մեծ գումար էր դա։ Եվ ուրեմն պիտի ինքը կաշվի դուրս գա, վերադառնա բանակ, բանակ զինվորների կաշին քերի, որպես այդ 3000 դոլարը ինքը հետ բերի իր ծախսած։ Նույնը տեն, հետո ռուս ռազմական ուսում ակադեմիաները, որոնք ուղարկում էին սպաներին ռազմական ակադեմիա, ես հիմա նորից անուններ եմ տալիս. Արտուր Աղաբեկյան, եթե չեմ սխալվում, գեներալ։ Արտուր Աղաբեկյանը 30-40 հազար դոլար էր ուզում, որպեսզի այդ սպային ուղարկի Ռուսաստան ակադեմիա ուսանելու, որպեսզի գա արդեն գնդապետի աստիճանով։ Դե հիմա պատկերացրա 30,000 դոլար, որ վճարեց, ինքը պիտի կաշին քերի այդ զինվորի, որ այդ գումարը աշխատի։ Հետո ես ասում եմ, ախր զորամասի հրամանատար դառնալու համար էլ են փողում։ Նորից էլի մեծ գումարներ, ես ուղղակի չեմ հասկանում, երևի պարզ մարդ եմ, դրանից չեմ հասկանում, ասում ես հարցրեցի իմ ընկերներին, որոնք ուրեմն սպաներ են հայկական բանակում, ասում բայ այդ որ այդքան գումար տալիս են, ինքը ո՞նց է այդ գումարը հետ բերելու, այդ իր ստացած աշխատավարձը ի՞նչ է։ Դե ասում եմ, մի մոռացի ճաշարանի ահագին օգուտ է գալիս, հետո իր վառելիքն եմ վաճառում, բենզինն եմ վաճառում, հանդերձանքն եմ վաճառում, ասում բա ո՞ւմ եք վաճառում հանդերձանք, ասում մեր զինվորին, ուրեմն իրան զինվորի վրա հանդերձանքը, ասում այդ բանի ասած Փաշինյանի ասած տրուստիկ մայք են ծախում են այդ իրան զինվորին։ Հասկանում եք, հիմա այդ զինվորը գալիս է, զինվորը իրանց համար եկամուտի աղբյուր է։ Շատերը տանում են զինվորներին իրանց առանձնատներում, որ հողամաս փորի, ես ի՞նչ անի, այդ զինվորին շահագործում են ստրուկի նման։ Այսինքն այդ զինվորից էլ ի՞նչ եք ուզում, կաշին ո՞չ են քերի։ Դե պատկերացրա միտեղ որ կոռուպցիա է, հայկական բանակը ամբողջ շատ դեպքում մի քանի տարի առաջ հասնում էին, որ մնաց հայկական, էս էլ է գալի մեր ազգից, բացի այն բանից, որ կարա պաշտոնյան այդքան անբարոյական լինի, որ զինվորի վրա փող աշխատի, լեթի մի կողմ դնենք այդ փաստը, որովհետև դրանք ավելի քիչ քանակ են, գալիս է նաև մեր զինվորից, մեր սովորական մարդուց, օրինակ, եթե գալիս է սպան զինվորին, ասում է, արա հաց ուտելու համար փող պտի տաս, կամ գնա ձերոնց ես իմ ասա թող բերեն, գալիս են մաման պապաները, բալիս տանեմ, լիքը չալաղաշ տանեմ, բալես ուտի բան, տոլմա տանեմ, սաղ բերում են, տալիս են, աման բալես, աման հանգարց, արես բանը հակի, աման չմրսի, այդ պրոցեսին մեր ազգային այդ ոնց որ լավ, բարի սերն է, հա, իրանց երեխու հանդեպ, այդ սերը խանգարում է նորմալ պրոցեսներին, այսինքն այդ սերը օգնում է, որ կոռուպցիա անի։ Չէ, այս դեպքում զինվորները էլ են ասել, հլը մի րոպե արա, ոնց ոչ թե փող պետք է տանք, որ տրուսիկ մայկա տաս, մենք հակնենք, չէ՞, նայ, նայ, դու պետք է տաս, նայ, Գևոր ջան, ես էլ էի, ես դա ուսումնասիրված հարց է, որ այս դեպքում դու սխալ ես, կալվում ես, որովհետև հիմա ես ասեմ, եվ որ հայկական բանակը ստեղծեց, առաջի զինվորներից կամավորներից մեկը ես եմ եղել, հատուկ գունդը 90 թվականին։ Հատուկ գունդը բոլորը կամավորներ էին։ Մեզ համար դժվար չէր տուալետ մաքրել, դժվար չէր մարտական ընկերոջ շորերը կամ մահճակալը հավաքել։ Մենք անում էինք բոլորս մեկը մեկի համար, գիտեինք, որ մենք կամավոր ենք եկել և պետք է մեկս մեկին օգնենք, որտեղ խրամատի մեջ ենք լինելու վաղը։ Ուտենց էլ եղավ և անցանք այդ խրամատային այդ ճանապարհը։ Հարցը դա է, որ երբ որ սկսեցին նորակոչիկները գալ, այդտեղ հետո ավանդույթ եղավ, կոչվում է, այդ ավանդույթը կոչվեց մինչև հիմա չասնայող, հա, այսինքն զոննայողի նման։ Աֆիցերները, ձեռները, սպաները, ձեռքերը լվում են և ուրեմն հանձնարարական են տալիս մեջների ակտիվ են յուբիմչիկին, ամենի սիրելի զինվորին կամ սերժանտին, ավելի այդ դեպքում սերժանտներին, սիրելի սերժանտին, որ գիտես ինչ,
դու պիտի փողը հավաքես Նիվոնեից, բետաց մեզ, որովհետև մենք սեր մաքուր ենք, մենք պիտի, մենք բան չենք անում, այդ սերժանտը գայցած մտղեր, փող հավաքեք, սպայի համար այդան գրիլ առնենք, ստեղից ա սկսում դա, հատիկն իրանք հատուկ քրեական զոնի տարբերակով եմ ասում, իրանք ձեռները մաքուր են, հատիկն այն հեղինակությունը ինքը չի խարդվում զոնի գործերին, ինքը մենակ նայում ա, այնտեղ ասում ա գնացեք, ասեք ես եք, են եք, ասիկա պատասխանատվությունները ուրիշների վրա է ասում։ Նույնը եղել է հայկական բանակում, այդ չասնայողները ենթում են զինվորին, ասում են, պիտի տաս, չտաս, ուրեմն լավ չես ապրելու, այդ զինվորները խելքի ինչ անի, կամ ինքնասպանալում այդ տարբերակում, կամ Բայց փախնում գնում էլի նույն դասից փախնելու պատմությունն է, եթե սաղ փախնում են, մի հոգի չի փախնում, հա, սաղ թավջարդում է դե իրավապես, որ հարցը սաղ նայա, չէ, չփախնեն։ որ չէ, գիտես ինչ, եթե զինվորը մտնում ա զորամաս, տենում ա զորամասում, էդի ավանդույթ ա դառել, որ պիտի տրուսիկ Հա, մայքեն դու բայց ես առնես, խոսում եմ ասես սկզբի մասին, ոչ թե վերջի, ամենասկզբից, եթե տենց լներ, մեր ազգը տենց լներ, ու ասեր, բայց խիպը դիտանք, ու ասեր չենք տալի, այն ամենասկզբից չէր լինի տենց կամ ես նայած ստրուկտուրա եմ, սարքել։ ես հայկական բանակում սպա եմ եղել, և ուրեմն ոչ մեկ, ես չեմ թույլ տվել, որպեսզի զինվորները, երկու տարվա ծառայող զինվորները ինձ դիմեն շեֆ ջան, ասիկան ժամանակին իմ մարտական ընկերներին դիմում էին շեֆ ջան, միակ մարդն եմ եղել, որ զորամասում ինձ դիմել են կամ ազգանունով կամ կոչումով, ինչպես բանակում ընդունված է, որ գալիս էին ասում էին շեֆ ջան, գաղափարը գիտեն, Շեֆ որ ո՞նց, այդ շեֆի ռեստորան համար իրա չի։ գիտեի չէ, ռեստորանը չէ, կամ գիտեմ հիմնարկություն Բանակն կամ եմ ասում, որ ռեստորան չի ասել բողական շեֆ։ այդ սկզբունքները, միակ սպան եմ ես եղել, որ ինձ ազգանունով են դիմել կամ կոչումով, ու ես սպաներին, իմ մարտական, իմ ընկերներին սպաներին ասում էի, ասում, ինչ եք թույլ տալի ձեր զինվորը թե շեֆով դիմի, էսի բարդակ չի, որ կարողանա շեֆ ջան, դու ինչ, ես քեզ ինչ շեֆ, ես քո հրամանատարն եմ։ Շատ դեպքում նորակոչիկ զինվորները գալիս են, հոպար ջան, բան, այն տարիքով բան, ինքը հոպար չի, ինքը ունի կոչում և ունի ազգանուն։ Հա, եւ այդ ամեն ինչը, որ մնաց շեֆ ջան, շեֆ ջան, շեֆ ջան, ինչպես անգամ ասում շեֆ ջան, քո համար էլ համ գրիթ բերեմ, հա, ուզում են մի քիչ բանանեն, սենց մեծ, դա արդեն դառավ կամաց-կամաց սովորական։ Ասիկան տնողը գիտի, որ զինվորին ուղարկես, պիտի հետևից էլ իրա փաշախուստը ուղարկի, ուտելիքը, փողը, մողը, այդպես բան չկա, սկզբից սխալդրվեց ինքը, հետ սկզբից սխալդրեց, իսկ հետա չմոռանանք ասեմ, տես ես ասեցի մի քանի անգամ հայկական բանակի մասին գրել եմ, հայկական բանակի մասին նյութը դա արգելված թեմա եղել է այն ժամանակվանից, այն ժամանակներից, ես ուրեմն 90 թվականից երկու անգամ պայմանագիր եմ կապել պետության հետ, ես ինչ եմ ասում, այդ պայմանագրերը ինձ մոտ կա պետության հետ, որ ես պարտավորվում եմ ծառայել պետությանը, հրամանները կատարեմ, կարող է եւ զոհվեմ, եւ այդ երկու տարիները 4 տարի, երկու եւ ծառայեցի, եւ հետո ես գնացի պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանի մոտ 94 թվականին, թե 95 թվականին, երկու պայմանագիրը դրին տեղանին, ասիցես ծառայել եմ, դուք պարտավորվում եք ինձ տակ բնակարան, չնայած բնականի կարիք չեմ ունեցել, բնակարան, գերազա, որ քեզ կտանք բնակարան, որ ծառայեցի, քեզ կտանք մեքենա կամ առանձնատան հողամաս և այլն, գերազա ամենիտեղ, ասիցես տվեք, ծառայել եմ 2 տարին, դե տվեք, ասեց ում հետ էս պայմանագիրը կապել, ասեմ թե գնդի հրամանատարն ա ստորագրել տակը, ասեմ թե գնա գնդի հրամանատարից էլ ուտի, ասի բաց թե գրած ա գերագույն խորհրդի, էս ինչ մինիստրների խորհրդի որոշման համաձայն, դե տվեք, ու մենք չէ որ չկար, իրանք տալիս էին, ներքին գործերին էին տալիս, իրանք խրամիներին էին տալիս, իրանք բարեկամներին էին տալիս, հիմա ասեմ, այդ ինչի ոչ միակ իմ մարտական ընկերներից, որոնք առաջնագծում էին, գեներալի կոչում չստացան, ստացավ Մամվելը, Մամվելի վարորդը, Նազիկը, Լևոն Երանոսյանը, կարամ անունները տամ, շատ շատերի կա,
Այդտեղ չի իրան գեներալ ստացան, մեզանի ոչ մեկ չստացան։ Ուզում եմ ասեմ, որ իրանք ովքեր իրանք կեղտերը կոտկել են, իրանք ամսանքները կոտկել են, մեկը մեկի հետ պիտի իրան նվիրատվություն տային։ Հայաստանում գեներալի կոչումը դա վճարովի է։ Մեր գումարներ են տալիս, որ ստանում են գեներալ։ Հիմա ես ոչ հավատամ, որ ինչ որ մարտական գործողությունների համար ինքը գեներալ ստացել։ Ես այդ բանակի առաջին սպաներից մեկն եմ եղել։ Առաջին կազմավորողներից մեկն եմ եղել։ Դեմ ես չգիտեմ ոնց են ստանում գեներալ կամ գնդապետ։ Եսի, բայց դե ես գիտեմ նաև, որ բանակում Արցախում էլ հատենց եղել են, տես դեպքեր կան կամ եղել են, բայց նաև շատ-շատ չաստեր կան, որ ամեն ինչը նորմալ է, համ ուտելիք, համ շորը, համ այդ օրենքները։ Հիմա հա, հիմա լավացել է, հիմա ապրիլյան ժողովի 90-ականներին է, ես ընկերներ ունեմ, որ լավ չաստերում են ծառայը։ Երբ էդի հրամանատարից էլ է շատ բան կախված։ Հա, հա, պարզ է։ Հիմա ապրիլյան պատերազմը, ապրիլյան պատերազմի հանձնաժողովի մեջ այն ժամանակ, որ առաջին մարդկանցից մեկն է, որ մեզ մնաց 12 րոպե, Վարդան ջան, ասեմ։ Հա, առաջին մարդկանցից մեկն է, որ ուրեմն Ժիրայր Ստեփիլյանը հայտարել էր 800 հեկտարի մասին։ Ժիրայր Ստեփիլյանը ինչ ընդ գրկետին է հանձնաժողովի մեջ։ Բադասյան Վահանին, որը Արցախում է, Բադասյան Վահանին ինչ ընդ գրկետին։ Լավ հրամանատարներ ունենք, որ այդ ամեն ինչը փորձը ունեին։ Գիտեն, որը որտեղից սկսել, որտեղից վերջացնել։ Այդ ոչ մեկին չընդգրկեցին, ինչ որ քոսոտ մի քանի հատ падգամավորի մանկահասակ, հա, մանկամի ու մի հանցագործի ղեկավարությամբ դրել են հանձնաժողովի նախագահ, իհարկե պաշտպանա ոչի բան չեն գտնելու։ Ես չեմ զարմանա, որ վաղը չեմ իսօր իրանք ասեն դուրս գա, որ ասում եմ Փաշինյանն ու Քոչարյանը խրամատի մեջ կրվել են թուրքերի դեմ ապրիլյան պատերազմում ու հաղթել են։ Ու հաղթել են։ Նիկոլը որ գնաց, Վարդան ջան, հանգած նրանք տենային Նիկոլի թրաշը, կրծքերը, բան, սաղ թուրքերը փախնող էին նախտ։ Ինքս է ցել է, դուրսերը բացել է, թուրքերը տեսե փախել են, բա ոնց։ Շատ դեպքում որ խոսք է գնում, ասում է թուրքերը Վազգենի կամ Մամբելի անունը լսմեին ստարտափում են, այդ կարը տանը մտել բան չի եղել։ Թուրքերը Մամբելի դաժանությունների մասին ազգի խոսք եմ ասում, այդ անձամբ ես այդպես կարող եմ հաստատել, անձամ թուրքերի հետ շատ ժամանակ ռադիո կապի մեջ էինք մտնում։ Թուրքերը գիտեն, որ իրանք իմացը Մամվելի բրիգադն է ու իր դաժանությունների է ընդունակ Մամվելը մեր զորքերի նկատմամբ, չգիտեմ որպես իրանք տեղյակ եղել, ասում են, լսեք, որ ուզում եք հանգաստուն եպեք, եկեք մեր կողմով շրջանցեք, գնացեք Հայաստան, ասիկեն պատկերացնա այդ վիճակը, որ գիտեին, որ Մամվելը ինչ հրեշտն է։ Ու բարի բունի մասով ինքը սուրբ չի եղել, եթե հաստատ եմ ասում։ Ու ոչ էլ հերոս է եղել։ Ոչ մի հատ մարտական գործողությունների ծրագրի ինքը չի եղել։ Իսկ այդ տղեկը, որ գրավում էին, գիտեն ոնց էին գրավում դիսկերը ու բարձունքները։ Մամվելը վերցում էր ռադիոկապը, ասում էր, ձեր մերը, ձեր կնիկը, դավայ գրավեք այդ տղեկը, 2-3 հոկով, 4 հոկով բլուներ էին գրավում, 4 հոկի։ Որ մի թուրքը 200-400 հոգի մարդ է գտնում, որ բլուրը գրավեին, մեր կամավորական բրիգադից 4 մարդիկ, ազատամարդիկ այդ բլուրը գրավում է։ Այդտենց է եղել։ Թող անունը չդնեմ, որ ինչ որ հրամանատարները հերոս։ Բայց դե աշխատող մեթոդ է այն, թե։ Դե դա աշխատող մեթոդ չի։ Դե ովացումները, նայ ասեմ, էդի, որ էդի տեն չէր, այդ տղաները պատրաստ էին ամեն ինչի անել։ Որ Մամվելը չէ, որ քպրտում է, ասում էր գնացեք, այդ տղերը տենց անես գնում էին։ Բայց չէ, դե նայ, Վարդան ջան, դե արի դուզ նստենք, չէ, թարս նստենք, դուզը խոսանք։ Հիմիկա վիճակ, օրինակ, որ նայում ենք Հայաստանի, մենք սենց ազատ դեմոկրատիկ վիճակում ենք, սենց ամեն մեկը իր ֆլոյով գնում է, հա, ու էս է մեր վիճակը։ Այսօրվա Նիկոլ ու Վարդան, Արման Բաբաջանյաններն են եկել, ու ինչ որ են Վարուժան, եսի մինչ այն ստեն Նիհար մեկը կա, որ կոնստիտուցիա է գրում։ Մեր մոտ հիմա չկա այդ
այդ հզոր ձեռքը, որ նաև կար սովետի ժամանակ։ Հիմա լթորնենք բոլորին, ինչա, մանվելին բանի, սաղը լթող ամեն ինչը։ Խոսանք զուտ ձևի մասին։ Դե Սովետում, Սովետի ժամանակ Հայաստանը ծաղկեց։ Ինչի ծաղկեց, որովհետև մի հատ Մոսկվայից ձեռք կար, մեր չէր քրֆում, բայց սատ կասնեմ, կբռնեմ Սիբիր, կտանեմ ընտանիքով բանով սաղիտ։ Մեկը մի հատ ծպտուն հանի, անելը չէ, ծպտուն հանի։ Չես էս մարդիկ են, որ ասում են պատերից էին վախենում։ Հայաստանը ծաղկեց, խելքեր տալի, սպորտով, էկոնոմի, ամեն ինչով ծաղկում էր։ Հետո եկավ այս թուլացված այս դեմոկրատիայի պրոցեսները ու ասենց ազատություն տվին, ասին դե լավ, ոնց ուզում անի, դե լավ, ուզում ես էշի բան անես, էշություն արա, ինչ ուզում ես, ասես փլվեց, փլվեց ու փլվելով գնում է անպատաս ան բանը, այդ ինչի մասին որ խոսում ենք, ան անտարբերությունը, որը անտարբերությունը, չէ, անպատժելիությունը, անպատժելիությունը, այսինքն արեցինք, դե լավ, հիմա արեցինք, անցանք, գնանք, արի լավ, այթանք ուտենք, խմենք, ախպեր անցնի, դե լավ, ցավը տանեմ, ախպեր ջան, կենացդ, անցավ, գնաց, ոչ մեկը ձեն չի անում, ոչ մեկը չի խփում, ու սենց քանդվում է ամեն ինչը։ Հիմա ես էլ եմ ասում, ես մանվելի մասին չգիտեմ, մենակ լսել եմ վատ բաներ, հիմնականում որոշ մարդիկ լավ բաներ են ասել, ինձ չի հետաքրքրում այդ թեման, բայց ես որ նայում եմ, ու տես այդ նույն բանը ինչի հիշեցի, որովհետև մեկը էլ էր ասել, ինչ որ խոսակցությունների ժամանակ չեմ հիշում, այս նույն ձևը ներկայացվել էր, որ ինքը այս ձևով, բայց էֆեկտիվ էր, հա, այս բառն եմ ուզում իշի, էֆեկտիվ էր իր ձևերը, հա, ես չեմ ասում լավ արի ճշտ արի, շատ կարևոր է, մենք գիտես սխալմունքը ինչումն ա եղել, որ մենք չենք կարողացել ոչ մի անգամ, ես ինչի ապետի գաղափարի մարտիկներին հալածեցին, որոնցից մեկը ես եմ, գաղափարի մարտիկները չեն ուզեցել, որպեսզի ասիկան իրա մոտ եղելա կոմպլեքս պայմանավորված մի գաղափար, որ պետություն երկիր կառուցել։ Այսինքն մենք չենք իմացել, այդ մարդկանց չթողեցին երկիր կառուցելու մեջ մասնակցել։ Վազգես Սարգսյան ասում էր, ազատամարտիկը պիտի քաղաքականությամբ չզբաղվի, բայց ինքը զբաղվում էր։ Այսինքն այդ հարցը ժամանակին, ես այն ժամանակ ասել էի, Իրանում ստեղծվեց իսլամական հեղափոխությունը, երբ եղավ իսլամական, ուրեմն եղան իսլամական հեղափոխության պահապանները, հա, դրանք այդ մարդկանց վկայելեցին դրեցին պահապաններ պետության անվտանգության կառույցներում, մեր մոտ էլի չեղավ, այսինքն այն մարդիկ, որոնք գաղափարներով լուսավոր մարդիկ էին, կարող էին պետություն կառուցել, եւ պետությունը զորացան, այդ մարդկանց տեղը ազգադավները լպեցին, ինչպես ասած առաքելի գենի առաքելի ասելով։ Հիմա ասեմ, եթե մենք չենք կարողանում, մենք չկարողացանք կողմնորոշվել, ինչ ձևի պետություն ենք ուզում, հա, մեզի ասիկա սոցիալիզմ ենք ուզում, զարգացած սոցիալիզմ ենք ուզում, կապիտալիզմ ենք ուզում, զարգացած կապիտալիզմ ենք ուզում, բայց ով հարցրեց, որ չորոշեցինք, սենց չէ, ժողովուրդը, չէ, ժողովուրդը իրանք հարցը նայա, որ պիտի այդ ազգային ժողովը, որ այս ժամանակ ստեղծվեց, պատգամավորներից մեկը պիտի ասել, որ մենք ինչը ծրագիրն ընդհանրապես չի եղել, ոչ Նիկոլն ա ունեցել ծրագիր, ոչ Քոչարյանն ա ունեցել, մենք ունեցել ենք վայրի կապիտալիզմ, որ ոնց կարա գոշոտեք, այս վերել ենք, դրել ենք դեր, լապեք, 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 ըստեղ մեկը չասեց, որ լսեք, գործարանները չեն աշխատում, բերեք կողպեքը դնենք փագենք, երբ որ կաշխատի, կամ այս գործարանը թող այսօր չի կարում աշխատի, թող ուրիշ բան արտադրի, հա, շին պատրեք այն ժամանակ, պահանջարկի ինչ է, Հայաստանի ժողովրդին վենց ասեմ, շատ կարևոր է, որ 90-ականներից մինչև հիմա խափեցին, ասեցին եղելա բլոկադա, այդպիսի բան չի եղել, ես ձեզի հաստատ եմ ասում, Հայաստանի շրջապատման մեջ չի եղել, Իրանի ճանապարհները միշտ բաց են եղել Հայաստանի համար, այսինքն Հայաստանի այդ արտադրանքը, որը կար, իրանք կարող էին Իրանով վաճառել հնդիկներին, Հնդկաստան, Պակիստան, Սաուդյան Արաբիա, Չինաստան, եւ այնտեղից կարող էին բերել հունքը, այսինքն այն ժամանակ կարելի էր անել, հիմա այս տարբերակով, հիմա ներկադրությամբ երկաթգիտը, որ վաճառեցին Մեղրից, այդ երկաթգիտը մինչեւ այդ համար Ստեփանակերտ, հիմա խոսք կա գնում, որ Մեղրի երկաթգիտը թալանցի, բայց ինչի՞ են ասում, որ Արցախի ճանապարհները
Արցախով երկար գիծա գնացել։ Բաքվից գնացելով մինչև Ստեփանակերտ, բայց երկար գիծը ուր է։ Ո՞վ պիտի պատասխանա։ Այսինքն մերոնք ամբողջը թալանեցին, վաճառեցին, բան արեցին։ Հիմա վերականգնելու համար երկար գիծը Արցախի մեջ շատ փոքր մաս կլինի, որ մնա։ Չէ, այտես բան չի, Մեղրիդ երկար գիծը կարող է հասնել Ստեփանակերտ։ Չէ, Բաքվինն եմ ասում, Բաքվից ո՞նց է եկել։ Ոնց կա։ Բաքվից եկելա մինչև մինչև Հորադիզ, Հորադիզից արդեն գնացել է Աղդամ, Աղդամով գնացել է Մարտակերտ, Ստեփանակերտ եւ այլն։ Այսինքն Ջեբրայելը, ես եթե չեմ սխալվում, Ջեբրայելը է ասել երկար գիծը։ Այսինքն մենք երկար գիծ ունենք, հիմա էլ կարելի է վերականգնել, դրանք բացած պաշտատար են։ Բայց լավ, այդ երկար գիծը վերականգնենք, ի՞նչ անենք, ուր է դա։ Նայ ասեմ, արդեն է, որ զարգացած Եվրոպայի մեջ ինքդ գիտես, ապրում ես, գիտես, որ ամենի մեծ կոմունիկացիոն համակարգը երկար գիծն է, այսինքն եթե Հայաստանը չունի այդ տրանսպորտային ճանապարհները, միակ ամենաէժան ճանապարհները դա երկար գիծն է, բացի նավերի։ Բայց դե Հայաստանը ռելեֆը իմանալով շատ դժվար է անդե։ Դա եղել է, դա եղել է ժամանակին, ուղղակի պետք է խնամել, ոչ թե քանդել, այլ խնամել։ Գործարանները, որոնք արտադրանք են տվել, այդ գործարանները պիտի կողպեկը կախվեն, մինչև այդ ամեն ինչը իբր թե արվեն, բայց չարվեց։ Իրանք գործարանները կանխամտածված փակեցին, թալանեցին, հետո ասեցին գործարանը չի աշխատում, որտեղ թալանված է, բայց ձեզով ասում թալանել, այդ գործարանը պահակ ուներ, այն ժամանակ խնամվում էր, այն ժամանակ պահապաններ ուներ եւ այլն եւ այլն։ Բայց ո՞նց գործանը թալանվեց, որտեղ թալանեցին, իրանք պետք է որ իրանք տելևիզիոն հնդկական կինոյին ցույց տալին, հնդկական կինոյի բան սարքին սաղ ազգին վիրուսով վարակված, հետո ասում են դե ժողովուրդ հնդկական կինոյ է ուզում, ստիպված է դեն ցույց տալ։ Դե մենա կիսաբաց դուսամուտել ներառյալ, հա, այս տարբերակով։ Հիմա հարցը ստեղ ինչու՞ն է։ Մենք ուզում ենք, մենք կարող ենք արդյոք պետություն կառուցել։ Հիմա ես որ ասում եմ Հայաստանը անկախ պետություն է, կներեք, ես ազատամարտիկ եմ, այսպես է ինչ եմ ասում։ Եթե ես ազատամարտիկ եմ, եթե երկրի համար կռվել եմ, եթե հիմա որ Հայաստանի հիմնը ու դրոշը բարձանում է, իմ համար այնքան ծիծաղել է, որ արդյոք մենք անկախ երկրի ենք, մենք պետություն ենք։ Եթե դու այսօր բարով չունես էլեկտրակայան, հա, էներգետիկան պատկանում ար ռուսին, կապ չունի, թող փողոցի պատկանած, կամ Դոդի Գագոյին, սեփականությունը լի, ջուրը պատկանում ար օտարին, երկար գիծը պատկանում ար օտարին, եւ այլն, ասես բոլոր այդ մարտավարական, ռազմավարական ոլորտները պատկանում են օտարին, ի՞նչ անկախպետության մասին ախոսքը։ Այսինքն Փաշինյանը գալիս է այդ երկրին, կամ նախագահ, կամ վարչապետ, ո՞ւմն է պետք։ Դուք դեզ եք խախտում։ Ակնհայտ պատմությունը, հայ ժողովրդի պատմությունը, հայ ժողովրդի պատմությունը քերում են, իրաց ինչ պետք է անտեղ դնում են, մատուցում են այդ ծերունդներին։ Հիմա եթե այդ ծերունդը չիմացա, որ հիմա ասում ենք Տիգրան մեկի ժամանակ տարածքներ են կործել, բախիչ եք ասում հիմա կործում ենք, մինչև հիմա տարածքներ են կործում, կործրել ենք ու կործում ենք։ Հարցը նրան է, որ հիմա այդ պաշտոնյանները, որ ներկայանում են, մենք անկախ պետության ղեկավարներ ենք, ո՞նց լինի, դեր տեսեք ձեր պետությունը ինչ ունի։ Հասարակ զուգարանի թուղթ չի արտադրում Հայաստանը։ Եթե պետությունը զուգարանի թուղթ չի կարող արտադրել իր բնակիչների համար, հասարակ բան, այն ժամանակ սովետը չեմ ասում, նոր ազատամարտիկները լգոտաներ էին տանում, որ կտեն իրան տրանսպորտը անվճար 50%-ով ձեղճա, լույսը 50%-ով ձեղճա, ջուրը 50%-ով ձեղճա, բայց հիմա օրինակ քո Եվրոպայում ասենք, հա, բազմազավակ ընտանիքին տոմս են տալի, կամ լույսի վարձն են մի քիչ քչացնում, կամ այդ են անում, են անում, հիմա դուք ինչ ունեք, դուք կարաք ռուսին ասեք մի քիչ քիչ տուր, որովհետև ես բազմազավակ ընտանիք ունեմ, կամ գազը, գազը ռուսն է որոշում, խողովակը մեծ լինի Պարսկաստանի տեղով, գազը թե փոքր լինի։ Եթե դու չես կարող պետությանդ մեջ որոշումներ կայացնել, Փաշինյանը այսօր բարով ամուսնարի մասին չի կարող որոշում կայացնել, որովհետև գրպանները լցել են։ Դու ասա, այսօր բանից ձեռը խփի Ստեղանին, ապա ամուսնար չի լինելու, վերջ։ Գնացեք ձեր փաշատության հավաքեք, գնացեք։
Ո՞վ պիտի իրան դատի տա։ Դե թող տանեն դատա։ Ո՞վ մի երկրում, ասեմ, աֆրիկյան երկրներում են օֆշորներ աշխատում։ Մի երկրում, որ օֆշոր աշխատեց, դու չիմացար այդ ֆիրմայի կամ այդ բաժնետերը ով ա։ Դու ո՞նց ես բանը այդ հանցագործությանը հետ նստում, ինչ որ պայմանագիր կապում։ Օֆշորները աշխատում են միայն հետամնաց քոչվոր երկրներում։ Հիմա դու կարաս Գերմանիայում։ Վարդան, ինչի՞։ Ամեն երկրում է օֆշորը, հենց Հայաստանի բոլոր երկրներում էլ աշխատում է։ Հարցերն ինչի՞ որ գիտես թե չգիտես։ Պրինցիպի պետք չէ, չէ, մի րոպե, օֆշորը դու ուզում ես ասես, Եվրոպայում կարող է մի հատ հանք, մի հատ օֆշորը օգտագործի, շահագործի, ու ինքը մնա օֆշորում։ Вообще ուրիշ լուբոյ բան, հանք չէ, չգիտեմ։ Չէ, իրանք կարող է գումարները տանեն օֆշոր, դեք ասում են գումարները տանեն օֆշոր, բայց իրանք չեն կարա ինչ որ անշարժ գույք կամ շարժական գույք ունենան, բանը եվրոպական կամ ինչ որ մի երկրում։ Հասկանում եք։ Ո՞նց մի ասա։ Մի հատ հետարքիր օրինակ ասեմ, մի այն որ Պանամա թղթերը դուրս էին եկել, է այդ կարծեմ այդ Պանամայից էր կամ այն մյուսից, չեմ հիշում։ Ամենադեպս Պանամայից է։ Այդ մի երկու անգամ եղավ, այն մյուսի անունը չեմ հիշում։ Այդ թղթերից մեկից պարզ եղավ, որ Ամստերդամում Պրինց Չարլզը, Անգլիայի Պրինցը ունի 100 թե 300 հատ տուն։ Պատկերացնում ես։ Ինչից ես խոսում, եղբայր, ընդե Ամստերդամը ամեն մի տունը գիտես ինչքան է, մի 500 000 չափ մոտ։ Այսինքն հաշվի ինչքան թիվ ունի, էդի որ ոչ մեկը չգիտեր, է, ոչ մեկը, սենց հոլանդացիք սենց էշացել էին, ոնց արա, ասում է, Պրինց Չարլզը ստե տուն հետ կա տուն ունի, ոչ մեկը չգիտեք։ Էդի պարզ է, սենց ես միշտ մեխանիզմներով աշխատում, ես իմ ինչ անում, սենց բաները կարա նորմալ լինի, եթե դրա տակը թաքնված չի խնդիր, հասկանում ես, եթե մեր հանքը պետք է նորմալ հանք լինի, մեր պետությանը նորմալ հարկ տար, հա, ջանդամը թե ում ուզում է ալնի, եթե էտա պրոցեսը, բայց մեր մոտ նենց է, որ ոչ հարկ են տալի կարգին, բերում փչացնելու են մեր հողը, ամեն ինչը, ու դրա այդ մեկտեղ էլ չգիտենք ովքեր են, հասկանում ես, այդ ժամանակ արդեն ընկնում են, բա ինչի չիմանանք ով են, ինչ են, ճիշտ է, դա էլ պիտի, ես համաձայնեմ, որ անպայման պիտի իմանաս, որովհետև կարա այս մեր թշնամինը լինի, որը գա ու ինչ-որ բանի անի, մենք այդպես ստրատեգիկ խնդիրներ ունենք, հոլանդացիներն էլ չունեն այդ կա։ Մենք հաշը գնում ենք այսօր Քոչարյանին պատժելու համար, բռնել են մարտի մեկը խետ պատժում, նույն 96 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը, Վազգեն Սարգսյանը, Վանո Սիրադարյանը ժողովրդի վրա կրակեցին։ Այդ կրակողների մեջ ես եմ եղել, տեսել եմ, ովքեր են կրակել։ Այսինքն, ստեղ հարցը դուրս է գալիս, եթե նույն հանցանքը եղել է մարտի 1-ին, ինչի մասին է, սկզբից Լևոնին պատժեք, հետո Քոչարյանի պատժեք, նոր մտածեք Սերժի մասին։ Դե դրանք արդեն անենց խորը հարցերը։ Եթե չէ, հարցը ստեղ նա պետության կառուցելու համար դու չես կարող նախկին ախտի վրա նորից վերես նույն կադրերով նույն բանը ստացել։ Այստե չկա պետություն սարքելու հարց։ Դու էդի խոսում ես, երբ որ կլներ Նիկոլը մի ազնիվ անկեղծ մարդ, բայց ինքը էդի չի, ինքը չի Քոչյանին չի բռնել կամ ուզում դատի ինչ որ մի արարքի համար, որը ինքը ջղայնացել է դրա վրա, ասել է դու շատ սխալ քայլ ես անում, վայ ես էլ սխալ քայլ չեմ արել, դե դա չի, դա իրանց ուրիշ հաշիվներա, հենց այդ նույն մարտի 1-ը հենց կարող է հենց մարտի 1-ի իրանց դեմ հելնելու համար է ուզում պատժի, որ չթողեց Քոչյանը, իրանք այդ ժամանակ գրավեն մեր երկիրը, հա, ես այդ ձև եմ տենում, ուրիշ ոչի բան չեմ տենում։ Հա, այդտեղ հաշվի հարդար է, ոչին բան չկա, վենդետա է, պարզբան, ոչ, որ սենց պրոստը նայես, այդ է դուրս գալիս։ Քոչարյանը ավելի մեծ հանցանքներ է գործել, ասեմ Սերգ Սարգսյանը և Լևոն Տեր-Պետրոսյանը, որ ուղղակի բոլոր դրանք շուկանից շատ կարևոր մի բան ասեմ, որովհետև եթե հաշվի չեն առնում, եթե պետության ղեկավարը կամ գեներալները մի հանցանք են գործել, շատ կարևոր է, որ այդ գեներալը կամ պետության ղեկավարը ինքը երդումնակալությամբ է նստում իր պաշտոնին, երդումա, որ ծառայի պետությանը և ժողովրդին, այդ եթե չկատարի, ինքը պատժվում է օրենքի խստությամբ, ես այդ երդումնակալության տեքստից եմ ասում, այդ որ մեկը պետք խստությամբ պատժվի, գործի տանում են, այդ գեներալ այդ ումա
Ապետ երթվելուց մատները խաչ են արել, Վարդան ջան։ Հա, բայց մատները խաչ են արել, կապ չունի դա։ Ոչ չունի։ Օրենքը մեռնեմ օրենքին։ Բայց ինչ օրենք, ինչ Օրենքը բան։ իրանց ձեռնա, օրենքը իրանց ձեռնա, իրանք գրել են, Հա, բայց բայց տես, էլի գալիս ենք նույն կետին, եթե դու չես կարա անօրինականությամբ օրինականություն հաստատես, դու ինքդ պիտի մաքուրը լես, որ կանաս կեղտոտին համաձայն եմ։ դատես, դու չես կարա կեղտը լես ու կեղտին դատես, նույն Նիկոլիտակը այնքան կեղտ կա, Այն ամենասկզբից, որ ինքը չէր կարա մեկին բռներ ու ասեր ազնվության օրենքից ելնելով, ես քեզ ուզում եմ դատեմ, արա կասեին, բա դու ի՞նչ, էդ էլ չեմ ասում, 18 թվին չէ, որ Նիկոլին նայում ես իր այն 90-ականներից սկսած, ինչերը արե, ինչերը ասե, իր այդ գրածները, իր այդ մեր հայ ազգին, մեր բաներին ձեռ առնել իր գրքերում, հա, ինչ ձևի հեգնանքով, սենց զզվանքով ա գրում գառնի մասին կամ մեր ազգի մասին, ու ընդհանրապես մեր ազգի մասին, հա, դեր մեզ էս մարդի սովա էլ արա, վապշե, ու ես դրա համար զարմանում եմ, ու նենց եմ այդ մարդիկ, ովքեր նիկոլական են եղե, ու հիմա էլ նիկոլական չեն, կապ չունի ով ինչի համար, հիմա բան չի ստացել, թե կռվել են և այլ և այլ, ո՞նց են սրա հետ եղե, ու ո՞նց իրան չեն տեսել, հասկանում ես, իրան չեն բացահայտել, որ ես ով արա, ես սրա, մենք էլ սրա հետ ճանապարհ ենք ուզում գնանք, կամ սրա կողքին ենք, հասկանում ես, մի հատ ուրիշ տեսակ է, ախր, չես կարա դու մի մարդու հետ շփվես, իրա կուսակցությունը լնես, իրա հետ քայլես ու վաբշե չիմանաս ինքը ինչ ձևի մարդ ա, ատես չի լնում, եսի մի հատ ուրիշ տեսակի մարդ ա, ու դրա համար ինքը չի կարա գա ու հաստատի այսպես արդարություն, որտեղ ինքը արդար չի դնում։ Նիկոլա, ինքը Նիկոլին ձուլել են Լևոնի ասած ձևով, ձուլել են։ Նիկոլը նույն Լևոնի կերպարնա, նույն, ոչ Էսյան, ոչ Ռուստը Էսյան, երկու աչքով։ հա, ուղղակի երկու աչքով, և Լևոնը իրա սխալները, այն ժամանակ, որ որոշ սխալներ իրանց համար էին, սխալները փորձում է Նիկոլի միջոցով իրանց սխալները ուղի, ասիկա ոչ դեպի լավը, դեպի ժողովրդին տանի, ասիկա ավելի անկործանելու։ Դե դա նույն Ու բաներն ա, ես այն ժամանակ հիշում եմ, այդ ասում էին քորը Մատենադարանի մեր եսին, որ շատ կարևոր գրքեր գողացե տարել են, Այո, այսինքն տարելա։ էլի կռվի դաշտում չի թողել, որ առաջ գնան, իրա թուրքամետ քաղաքականությունը, այս նույն բաները հիմա էլի կատարվում, հասկանում ես, տոշնի Շատ նույն բաները, կարևոր ու է, շատ մեր կարևոր է, 70 որ ազգը էլի քոր ձևի, այս 2008 թվին նենց էի ջղայնացի, որ ասում էին, չեմ 60,000 հոգի էլ լա փողոց, ես ասում էի 60,000 դեբիլ կա մեր երկրում, որ հելել են Լևոնի հետևից, արա ոնց կարաս ելնես Լևոնի կողքին կանգնես, ընդամենը 15 տարի առաջ, որ մեր երկիրը քանդեց, հելես մարդիկ հելել են Լևոնի կողքն են կանգնում, իբր թե Կներես ընդհատում եմ։ պատճառաբանելով, որ Բաքոչյանի դեմ են կամ Սերժի դեմ են, էդի կապ չունի, այս նույն էշությունը մեր ազգի, որ ասում էր գենոցիդի համար նաև մենք ենք մեղավոր, այս նույն աննասունությունը մեզ բերեց նաև նիկոլիզմին, այս 18 թվին բերեց, դա համար մեր մեջ է դեբիլիզմը չի վերանում, էշերը մնում են, չգիտես ինչի, մեր մոտ սեց աճում են, դրանք Գևորգ, ինչ-որ խոտի տեսակա, որ դրանք հաուտում են, էլի ու ուտում բազմանում են ես։ հարցը նա է, որ միշտ հայտարարում են, ու սենց միշտ շատ բարձր կոչերով, որ մենք Արցախյան պատերազմը հաղթեցինք, ու Լևոնը հաղթող նախագահ է։ Ուղղակի ասեմ, Լևոնը ինչ կապ չունի, քիչ են ասում Լևոնի ժամանակ ինչ հողեր են ծախել, ինչ բերի հողեր, ասենք ասեմ, այն ժամանակ, հիմա որ ասում են անմշակ ինչ որ հողեր են ազել, Լևոնի ժամանակ Շահումյանը երևի ամբողջ տարածաշրջանում միակ հատվածն ա եղել, որ բերի ու ծաղկած շրջան ա եղել, այդ թագավորները ընդեղ ունեցել են իրանց ամառանոցներն են ունեցել, ու դե դա նվիրեց Թուրքին, ժողովրդի հետ միասին, ազատամարտիկների հետ միասին, մեծ դավաճանություն ա եղել, դրա մասին ոչ մի պատասխան, եթե Անդրանիկ Քոչարյանի նման ստրիկաներին դրել են ազգաժողովի նախագահ, պարզվում է այդ հանցանքները չի էլ բացահայտվելու։ Նույնն Դե է երևես դրա Ապրիլյանի համար են ժամանակ։ դրել, որ Հա, չբացահայտեն։ ինքը կոտկելու ամենամեծ վարպետներից է։ Դե լավ, Վարդան ջան, մեր ժամանակը սպառվեց,
Շատ Եղա, հաճելի էր, շնորհակալություն։ հուսով եմ դիտողների համար էլ էր հաճելի, պրոդուկտիվ, ուսումնալի։ Շնորհակալություն։ Դե լավ, մեջը Մորենա հետ։ հաջորդ հաղորդում ես, տեսնում ձեզ։ Բարի գիշեր։ Լավ եղեք։